Պարոն Դեսպան, այս ընտրությունները ինչ ազդեցություն կարող են ունենալ հայ-իրանական հարաբերությունների վրա, եթե հաշվի առնենք հատկապես, որ որոշակի մտահոգություն կա, քանի որ պարոն Փեզեշկյանը այդուհանդերձ ունի ադրբեջանական արմատներ, սա կարող է որևէ ազդեցություն ունենալ։ Սաֆին խոսում եմ ինքը ին նաթայջը ին ընտղավոչը թասիր միտնը բրավետը իրան و ارمنستان داشته باشه با توجه به اینکه نگرانی وجود داره که آقای پزشکیان ریشه های ایرانی دارن. بسم الله الرحمن الرحیم. بسم الله الرحمن الرحیم. من سلام عرض میکنم خدمت شما همه هموطنان عزیزم در جمهوری اسلامی ایران و همه هموطنان عزیزم در جمهوری ارمنستان، چه اونهایی که مقیم هستن و چه اونهایی که مسافر هستن در ارمنستان. ողջունում եմ բոլոր իրանի հայրենակիցներին, որոնք գտնվում են Իրանի Իսլամական Հանրապետությունում, եւ ինչպես նաեւ ողջունում եմ իմ հայրենակիցներին, որոնք բնակվում են Հայաստանի Հանրապետությունում կամ որպես զբոսաշրջիկ այցելել են Հայաստան եւ գտնվում են Հայաստանում. مرحله دوم 14 دوره انتخابات ریاست جمهوری اسلامی ایران امروز از صبح ساعت 8 در ایروان همچنان سایر شهرهای جمهوری اسلامی ایران آغاز شد. այսօր առավոտյան ժամը 8-ից մեկնարկել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահական 14-րդ ընտրությունների երկրորդ փուլը, ինչպես Երևանում, այնպես էլ Իրանի բոլոր քաղաքներում։ در ارمنستان ما در شعبه ارمنستان ما 3 صندوق اخذ رأی در سفارت جمهوری اسلامی ایران، مسجد کبود ایروان و یک صندوق سیار در ایروان داریم و همینطور در شعبه قاپان هم یک صندوق در سرکنسولگری جمهوری اسلامی ایران در قاپان داریم. Ուրեմն Երևանում մենք ունենք 3 ընտրատարածք, առաջին ընտրատարածքը թիվ 1 ընտրատարածքը տեղակայված է դեսպանատան շենքում, երկրորդը հիպատոս մսկիթում, Երևանի կապույտ մսկիթում, իսկ 3-ը երրորդը դա ուրեմն քվեատուփ է, որը որ պետք է Երևանում փաստորեն շարժական քվեատուփ է Երևանում, իսկ գտնվում է ուրեմն Կապանում գլխավոր հիպատոսությունում։ در مورد ارتباط با سوال شما، سیاست جمهوری اسلامی ایران نسبت به ارمنستان یک سیاست کاملا اصولی هست. ինչ վերաբերում է ձեր հարցին ما سیاست اصولی ما گسترش همکاری ها و تعمیق مناسبات با همه همسایه های ما به خصوص با جمهوری ارمنستان هست. մեր քաղաքականությունն է զարգացնել եւ ընդլայնել մեր համագործակցությունը եւ փոխգործակցությունը մեր հարևան երկրների հետ, այդ թվում Հայաստանի Հանրապետության հետ. این سیاست اصولی با تغییر دولت ها عوض نمیشه. Այս սկզբունքային քաղաքականությունը կառավարությունների փոփոխմամբ չի փոխվում։ Համե նամզադհայ ریاست جمهوری بر گسترش روابط با همسایه ها و اولویت همسایه ها در توسعه مناسبات و روابط خارجی جمهوری اسلامی ایران تاکید کردند. Բոլոր տեխնացուները, նախագահական ընտրությունների բոլոր տեխնացուները իրենց ելույթներում ընդգծել են իրենց որթե գրած քաղաքականությունը զարգացնելու հարաբերությունները հարևան պետությունների հետ եւ ինչպես նաեւ արտաքին քաղաքականություն։ Խոբ դար Ջումհուրի Իսլամի Իրան եւ քաշվար քասիր մլլա հաս اقوام مختلفی در اونجا حضور دارن و ممکنه که در واقع رؤسای جمهور از یک قوم خاصی باشن، اما نگاه اونها نگاه کاملا ملی است و اصولی است و خاصگاه قومی اونها هیچ تأثیری در نگاه ملی و سیاست های اصولی جمهوری اسلامی ایران نداره.
պետք է նշեմ, որ Իրան Իրանը ունի շատ մեծ ուրեմն բազմություն, բնակչություն, մեծ բնակչություն, եւ այնտեղ ապրում են տարբեր փաստորեն ազգերի ներկայացուցիչներ, սակայն դա չի կարող ազդել ուրեմն երկրի կողմից որթեգրված սկզբունքային եւ ազգային քաղաքականությունը, նրանք բոլորը այդպես են մտածում եւ այդպես են վարվում։ ما دوست ارمنستان بودیم، هستیم و خواهیم بود و هایستانی بارکاما کانک یف کلیننگ و روابط انشالله در دولت آینده در نسبت روابط ایران ارمنستان در دولت آینده جمهوری اسلامی ایران هم بیش از پیش گسترش پیدا خواهد کرد یف هرابروتیون نره նոր ստեղծվող կառավարության շրջանակում հարաբերությունները Հայաստանի Հանրապետության հետ առավել կզարգանան։ Սիասատ խարիջի հար քաշվարի բար ասաս մանաֆ միլի վ մանաֆ մտաղաբել քաշվարհ պեգիրի միշե վ ին սիասատ ուսուլի տաղիր նապազիր հաս։ Յուրաքանչյուր երկրի սկզբունքային քաղաքականությունը հիմնված է ազգային եւ փոխադարձ շահերի հիման վրա, այդ սկզբունքը չի փոխվում։ Շումա նաեւ تاثیر جفسازی‌ها و یا تبلیغات خاص بعضی از رسانه‌ها قرار بگیرید։ Դուք չպետք է ուրեմն ազդվեք այն բազմաթիվ ուրեմն զլմ-ների կողմից ուրեմն թողարկվող եւ հրապարակվող ոչ ճիշտ գովասների վրա։ Պարոն դեսպան, եթե կարելի է հյուսիս հարավ ավտոճանապարհի մասին, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները օրեր առաջ հանդիպել էին եւ կրկին կարեավորել էին Ադրբեջանի տարածքով հյուսիս հարավի իրագործումը։ Դուք ինչքանով եք իրատեսական համարում, որ Հայաստանն ի վերջո մաս կդառնա այս միջազգային տրանսպորտային միջանցքի, հաշվի առնելով, որ Ադրբեջանի տարածքով անցնող ենթակառուցվածքների ավարտուն տեսքի վերելուցի ժամանակ է մնացել, ինչը չի կարելի ասել Հայաստանի մասին։ من خواستم ارزیابی جنابالی رو در خصوص کوریدور بینون مللی کوریدور جاده بینون مللی شمال جنوب بشنوم، چون اخیرا رهبران آذربایجان و روسیه دیدار و گفتگو داشتن و در خصوص اهمیت این جاده اونها صحبت کردن و ما میدونیم که بخش زیرساختای طرف آذربایجان در حال به اتمام رسیدن هست، اونچه را که نمیتونیم در مورد بخشی که از ارمنستان، بخش از این کوریدور که از ارمنستان عبور میکنه اشاره کنیم. میخواستم ببینم تا چه حد واقع بینانه میبینید این در واقع کوریدور رو که از ارمنستان بخواد عبور کنه. این یک امر واجبی هست، ارمنستان به عنوان یکی از این کوریدورها و یک آلترناتیو بسیار جدی در کوریدور شمال در مسیر شمال جنوب هست، خصوصا اینکه از طریق ارمنستان و گرجستان ارتباط ما با دریای سیاه نزدیکتر میشه. نه بکنه شما بر آنسنوف اورما هیسی صرف ای ترانسپورتاین میجانس که این حد وقت ور هایستانوف آنستومه داشت لورج نه آلترناتیو یه فنارا ورچون انجام دپی سفتوف دورسگالو همار ور اولی کارچ چناپاره همار بوم. استفاده از این مسیر و به عنوان بخشی از کوریدور شمال جنوب یک امر قطعیه و زیرساختای اون هم شروع شده و شروع بخش جنوبی در واقع این کوریدور در ارمنستان با قرارداد آگارا گاجران در واقع چی آغاز شده. պետք է նշեմ, որ այս ուրեմն Հայաստանով անցնող այդ ուրեմն հատվածի շինարական աշխատանքները Ագարակ Քաջարան հատվածում հարավում արդեն սկսվել է եւ սա հստակ ծրագիր է, որը պետք է իրականացվի։ Դولت Արմենիստան բախշ قابل توجهی بودجه برای توسعه زیرساخت‌ها و جاده در سمت جنوب
به سمت ایران اختصاص داده و این یک امر بسیار مبارک و مثبتی هست. Հայաստանի կառավարությունը բավականին լուրջ բյուջե է հատկացրել հարավային հատվածում, ուրեմն այդ շինարարական աշխատանքները իրականացնելու համար, եւ դա գնահատում ենք շատ որպես դրական քայլ. بخش اولیه این از آگاراک تا گاجران در واقع شروع شده، عملیات اجرایی شروع شده. بخش دوم تونل گاجران هست که مناقصه‌اش به زودی اعلام میشه و بخش سوم هم از بعد از تونل گاجران تا سیسیان هست که اون هم مناقصه‌اش در آینده نچندان دور اعلام خواهد شد و کار آغاز شده و ما امیدوار هستیم که تا چند سال آینده زیرساخت‌های این مسیر آماده بشه و بتونن راننده‌ها و اونهایی که میخوان از این مسیر استفاده بکنن به راحتی بتونن استفاده بکنن. Նա պետք է նշեմ, որ արդեն իսկ մեկնարկել է շինարարական աշխատանքները հարավային հատվածում, այսինքն Ագարակից Ագարակ Քաջարան հատվածում, դա առաջին փուլն է, երկրորդ փուլը, որ շուտով կհայտարարվի, ուրեմն հայտարարությունը շինարարական աշխատանքները սկսելու համար, դա Քաջարան թունելի շինարարական աշխատանքների ուրեմն մրցույթն է, որը կհայտարարվի այդ մասին, եւ ոչ եւ մոտ ապագայում եւս կանխատեսում է, որպեսի հայտարարվի ուրեմն արդեն Քաջարանից հետո մինչեւ Սիսիան ճանապարհի շինարարական աշխատանքները, որպեսի այս գործարկվի ի վերջո այս ճանապարհի հյուսիս-հարավ ճանապարհի այս հատվածը եւ դյուրացնի բեռնատար ավտոմեքենաների երթևեկությունը այդ ճանապարհով։ Իսկ ուդում از این مسیرها جایگزین دیگری نیست بلکه مکمل اون هست، اما مسیر ایران، ارمنستان و دریای سیاه دو روز از مسیر ایران، آذربایجان، گرجستان، دریای سیاه نزدیکتره. Պետք է նշեմ, որ այս ճանապարհները ոչ մեկը մյուսի փոխարեն չի, այլ մեկը մյուսին լրացնող է, այս հատվածների մասին ինչ նշեցինք։ Ուղղակի պետք է ավելացնեմ, որ Հայաստանի տարածքով դեպի Սևծով Վրաստան, Վրաստանով դեպի Սևծով այդ ճանապարհը 2 օր նվազեցնում է ուրեմն տևողությունը մինչև Սևծով հասնելու։ Ադրբեջանով անցնում եւ Հայաստանում, ճիշտ է։ Մարդիկ միգի ջայգոզինիս, յանի ինքը Արմանեստան ռո բա մասիրը Ադրբեջանը մա դնազար դաշտի։ Հար ան չիզի կի դու զեհնե շոմոս։ Այն ինչ որ ձեր մտկով է անցնում։ Կարելի է սա մասնակցության կներես, մասնակցության այս անգամ առաջին փուլում ցածրկությանիշներ էին դրանցվել Իրանում, ինչ է կարծում որն է սրա պատճառը եւ այսօր այս անգամ ավելի շատ իրանցի իր քաղաքացիական պատվիրը կատարի, հաշվի առնելով որ առաջին փուլից հետո թե երկու տեխնացիաները ակտիվ քարոշչությունը շարունակում էին։ در مرحله اول انتخابات مشارکت واجدین شرایط پایین بود، بسیار پایین بود، ولی الان در مرحله دوم با توجه به اینکه دو تا کاندید موندن برای انتخابات و تبلیغات بسیار گسترده و جامعه رو انجام دادند، ارزیابی شما مشارکت مردم در این مرحله چگونه خواهد بود؟ ما پیش بینی میکنیم که میزان مشارکت در این مرحله بیشتر باشه. من کانخاتسوم برای اسپولوم مسناکتوتون اولین کلینی البته رقابت ها خیلی فشرده و نزدیک هست. یار که مرتکبتونو پیدا نشن وشات موته. اونهایی که در مرحله اول موفق نشدن رای بدن در این مرحله به احتمال زیاد رای خواهند داد. این کارکاتینره ورنگ اینچ پاچارنرو چن هاجوگل کوارکوچانو ماسناکتل آموزواز اینک ورای سپولوم نران کماسناکتن یک کوارکن ایرنس نخنترات تکناتو یوکتین. نظرسنجی ها پیش بینی میکنن که در مرحله دوم درصد بیشتری از مردم مشارکت بکنن. Ուրեմն այն ուսումնասիրությունները, որոնք կատարվել են ցույց են տվել այն մասին, որ երկրորդ փուլում ավելի մեծ մասնակցություն կլինի ընտրություններին։ Ձեմնին կի یک هفته اضافه شده و اونهایی که سنشون در واقع در هفته قبل نمیرسید برای رای دادن به سن قانونی یک هفته اضافه شده و اونها هم به سن اونها اضافه میشه و میتونن در واقع به سن قانونی برسن و رای بدن، این هم یه ذره اضافه میکنه. یه واسه مکان گامانک با
պետք է ավելացնեմ, հաշվի առնելով, որ այն պատանիների, խոսքը այն պատանիների մասն է, որ թերևս իրենց տարիքը չի հասել, հասուն այն տարիքին, որ կարող են քվեարկությանը մասնակցել, բնականաբար այս մեկ շաբաթվա ընթացքում կլինեն երիտասարդներ, որոնց տարիքը արդեն բավարարում է, դրանց թիվը ևս կավելանա, ուրեմն ընտրությանը մասնակցող քաղաքացիների թվին։ Մարդում Իրան همیشه شگفتی ساز بودن و امیدوار هستیم که این بار هم با حضور پرشور خودشون شگفتی دیگری رو خلق بکنم. انتانپس ایرانی ժողովուրդը շատ էսպես զարմանահրաշ ժողովուրդ են եւ համոզված ենք որ այս փուլում եւս ցույց կդնեն այդ իրենց զարմանահրաշ բնավորությունը։ Եվ ես մեկ հարց, եթե հարցեր չկան, կարող եմ ցանկանայի մեկնաբանել Միացյալ Նահանգներից հնչող հայտարարությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները Հայաստանի ու Ադրբեջանի կոչեանում մանհապա խաղաղության պայմանագիրը կնքել հնարավորինս շուտ։ Ման պասամարջեբի շումարը դար մորեդ اظهارات آمریکا که فرا میخوانند آذربایجان و ارمنستان رو که حتی امکان هر چه زودتر معاهده صلح رو امضا کنند ինչը միացյալ նահանգների խոսքով պետք է մեծ նարավություններ ստեղծի տարածաշրջանի համար ոչ փորձաթայ զիա դիրոբոլ ամերիկա բարի մանթագի իջած խաղակար եւ արդյունքում կենտրոնական ասիայի երկրները պետք է ադրբեջանով հայաստանով եւ թուրքիայով կապրեն կարծեն եվրոպայի կե դարբար քաշվարի ասիայի մարկազի բայց այս տարիը արմանեստան ադրբեջան ու թուրքիա բե ուրոպա մտածեցան նախ ցանկանա իմանալ արդյոք իրանը տեղեկացված է այս հարցի շուրջ ընթացող բանակցությունը այո փաստաբան բնակ ایران در با مذاکراتی که الان در این خصوص انجام میشه مطلع هستند یا خیر؟ ببین ما از تلاش های آذربایجان و ارمنستان برای دستیابی به صلح استقبال میکنیم و حمایت میکنیم. من وقتشونو من که اجاقتشون من انجام کرد ورنگ گردادر ومن هایستانی یه آذربایجانی کوچمیت خاگوچان هست نلو همار. ما مخالف جنگ هستیم و طرفدار صلح هستیم. منک دمنک پاترازمین یف کوغ منک خاغوتیانا. هیچ جایگزین دیگری برای ثبات در منطقه و آرامش در منطقه جایگزینی دیگری یعنی جایگزین صلح دیگه جایگزین دیگری وجود نداره. تاراتاشر جانوم خاغوتیانا ورویچه ایل آلترناتیو گویتون چونی. պետք է խաղաղություն հաստատվի տարածաշրջանում Ին մոզե اصولی ماست Սա մեր սկզբունքային դիրքորոշումն է Ես گفتگوهایی که بین ارمنستان و آذربایجان برای حل فصل این مسئله در داره صورت میگیره هم استقبال میکنیم هم احترام میذاریم هم حمایت میکنیم Մենք ողջունում ենք եւ ինչպես նաեւ աջակցում ենք այն երկխոսությանը որը տեղի է ունենում Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ խաղաղությունը հաստատելու ինքը ամերիկայիա չի գովտան میدونید که ما هیچ وقت به امریکایی‌ها اعتماد نداریم شیطان بزرگ هر وقت توی منطقه اومده در واقع یک اهداف دیگری رو دنبال میکنه اسکی ինչ վերաբերվում է ամերիկային մենք չենք վստահում ամերիկային եւ գտնում ենք որ երբ որ մեծն սատանան ոդք է դնում տարածաշրջան նա այլ նպատակներ է հետապնդում Համի մտածի که الان شما گفتید نشون میده که اونها یه اهداف دیگری دارن այն ինչ հիմա դուք դրա մասին նշեցիք ցույց է տալիս որ նրանք այլ նպատակներ են հետապնդում یعنی برای اصل صلح آرامش، ثبات، امنیت مردم در واقع دارن به جای اینکه به این مسئله تکیه بکنن دارن به یه موارد دیگری تکیه میکنن. نرنگ پخانک همون տարածաշրջանի ժողովրդի խաղաղության, անվտանգության եւ հանգիստ ապրելու այս վրա նրանք այլ նպատակներ են հետապնդում. Յանի برای اینکه دور بزنن و این در واقع مذاکرات رو برای دور زدن یا برای کنار گذاشتن دیگر کشورها اگر میخوان مد نظر قرار بدن نشون میده که اون خواستشون اصالت نداره եթե նրանք ցանկանում են որ այսպիսով շրջանցել եւ դուրս թողնել այս բանակցություններից որոշ երկրներին դա նշանակում է որ նրանց ցանկությունը ինքնատիպ չէ اون چیزی که ما مد نظرمون هست اینه که یک صلح جامع و پایدار برقرار بشه من ցանկանում ենք որ համապարփակ ուրեմն خاغություն տիրի متاسفانه امریکایی‌ها و شیطان بزرگ
تمام مسائل منطقه رو به عنوان یک ابزار برای رسیدن به اهداف خودشون در نظر میگیرن. ցավոք սրտի ամերիկան այդ մեծն սատանան իրեն այդ իր նպատակներին հասնելու համար իրենց գործիքակազմն են օգտագործում։ Ինչպես կարող է անդրադառնալ այն ծրագիրը այս ամբողջ մտադրության վրա, որով Ադրբեջանը պետք է Իրանի տարածքով կապվի Նախիջևանի։ چه تأثیری میتونه داشته باشه بر روی اون موضوعی که در واقع از این موضوع که در واقع آذربایجان از طریق ایران بخواد به نخیجوان وصل بشه؟ آذربایجان از طریق ایران به نخیجوان وصل هست. آذربایجان ایرانی تاراتسکوف هیما نخیجوان از قبل آذربایجان از طریق بیل سوار به جولفا در واقع ارتباط داشته و آذربایجان بیل سواریت دپی جولفا ایت کاپ اونچل. حالا برای اینکه این مسیر در داخل ایران براشون فاصلش کمتر باشه و نزدیکتر باشه اومدن و از منطقه آقبند در واقع یا کلاله از اونجا میخوان این رو این ارتباط رو برقرار بکنن که این ساکن ورپسای تراوروچونه کرچاتن ایشون پاستورن آقبند کم کلاله اون پرچوم ایت نور اوگین ورپس کاپوگ میجوز استرچن. این باعث میشه که در واقع ارتباط کامیون های آذربایجانی از داخل خاک اصلی آذربایجان تا نخجوان فاصلش کمتر بشه در داخل خاک ایران. Նրանք այս երթուղով պաստորեն կօգնեն որպեսի Ադրբեջանի մինչև Նախիջևան այն հատվածը, որ ընդունվում է, որ անցնում է Իրանի տարածքով, ավելի կարճ լինի։ Նոր բան չէ։ Ու فقط به خاطر سهولت دسترسی بیشتر։ Ուղղակի ավելի պաստորեն հնարավորությունը ստեղծելու, որ ավելի հեշտ կերպով տեղ հասնեն զուտ դյուրացնելու համար այդ ընթացքը դա է արվում։ Իրանը բավական զգայուն է սահմանների հարցում եւ բազմիցս հայտարարել է կարմիր գծերի մասին։ Ցանկանայի մնալ պարոն Դեսպան ինչպես է գնահատում դելիմիտացիայի գործընթացը եւ կարծես թե տպավորություն կա որ Ադրբեջանը ցանկանում է ձգձգել այն։ Ինչ անել այն։ Ձգձգել։ Ամենուրիմ քե Իրան դար խոսուս է Մարսայի բեյնոն մելալի խելի հասած հաստ و خط قرمز هست برای ایران کماکان که آذربایجان الان خواستیم ارزیابی ایران رو در خصوص تعیین حدود و مرزبندی بدونیم چون میبینید که آذربایجان هی داره این کار رو به تعویق میندازه. ببینید من قبلا هم گفتم موضع ما موضع قوانین مرزهای بین المللی هست. امر دیرکروشوم نخکنوم հայտարարել ենք դա ճանաչված միջազգայինորեն ճանաչված սահմանների մասին է ճանաչում է մարզային բեմլելի و اسنادی که قبلا امضا شده و به رسمیت شناخته شده و به موجب اون کشورها در واقع استقلال پیدا کردن و به رسمیت شناخته شدن نظر ما همونه. Մեր կարծիքը այն է, որ փաստորեն միջազգայինորեն ճանաչված սահմանների շրջանակում եւ այն փաստաթղթերը, որոնք նախկինում ստորագրվել են եւ ըստ որի երկրները արդեն իրենց անկախությունը ճանաչել են, մենք այդ մեր դիրքորոշում այդ հարցի նկատմամբ այդպեսին ենք։ Միացեք պարոն Դեսպան, քանի որ ձեր խոսքում նշեցիք, որ վերջին հարցը, ընտրական հարցերը արդեն վերացել են քաղաքական։ Մեկ վերջին հարցը, քանի որ պարոն Դեսպանը նշեց իր խոսքում, որ արևմուտքը մասնավորապես Միացյալ Նահանգները փորձում է այլ երկրների դուրս թողնել բանակցություններից, ինչ ապագա է տեսնում 3+3 ձևաչափում հայ-ադրբեջանական կարգավորման հասնելու։ Հայ-ադրբեջանական կարգավորմանը հասնելու 3+3 ձևաչափով որը մտգրված է։ Ճանաչման դար սովածեցուն գոտիտ կե ամերիկա تلاش میکنه که از مذاکرات بعضی از کشورها رو خارج بگذاره. ارجابی شما در خصوص 3 به اضافه 3 در خصوص ادیسازی اصلا تو نگفتم که اونا دارن تلاش میکنن اونو کنار بذارن اونو کنار بذارن. اونها اصلا ورنان گوزمن چور می یرگری دورز توغنن کامی ایسپس. اون چیزی که در بحث صلح دنبالش هستن خاغوتیان هستاتمن گورتوم اینش نران که հետամուտ են լինում ուն اهداف مد نظر خودشون رو در منطقه دنبال میکنن նրանք իրենց նպատակներն են հետապնդում տարածաշրջանում برای اون صلح پایدار و جامع و امنیت منطقه امنیت مردم ուրեմն տարածաշրջանի կայունության ժողովրդի կայունության եւ հարատեվ խաղաղության համար یک اهداف بلند مدت دارن و چارچوب اون اهداف بلند مدت در واقع چیه
اظهار نظر میکنن در ارتباط با سو. երկարաժամկետ նրանք նպատակներ ունեն եւ նրանք այդ հիմքով պաստորեն գնահատականներ են ներկայացնում ուրեմն խաղաղության հասնելու նպատակների համար. Մտահոգությունը اونها قفقاز رو به یک سکویی برای تصفیه حساب‌هایی که با بعضی از کشورها در نقاط دیگر در واقع دارن تبدیل می‌کنن. Նրանք փորձում են Կովկասը վերածել մի այնպիսի պլատֆորմի հաշվեհարդար տեսնելու այլ երկրների հետ. بر صورت ما با تجربه‌ای که نسبت به رفتارهای شیطان بزرگ داریم اینی که خیلی بدبینیم نسبت به اظهار نظرهای اونها. Մենք ունենալով այն փորձը, որ մենք ունենք ուրեմն այդ մեծ սատանայի Ամերիկայի վարկագծի նկատմամբ, մենք շատ վատատես ենք նրանց կողմից արտահայտված մտքերի եւ հայտարարությունների մասին. باور نمی‌کنیم که اونها خیرخواه مردم منطقه باشن. من չենք հավատում, որ նրանք տարածաշրջանի ժողովրդի բարին են ցանկանում. به اندازه کافی دور هستن که تبعات تنش‌ها و درگیری‌ها متوجه اونها نشه. نرانک այնքան հեռու են, որ երբևիցե այդ լարվածությունների ազդեցությունը նրանց վրա ուրեմն ազդի. Իսկ երեք գումարած երեք ձևաչափում կարգավորմանը հասնելու ինչ հնարավորություններ? Չէ ֆորսաթայի Իրան չէ ֆորսաթայի ռո մշադեգ միքոնե դար գալեբե սե բեզաֆե սե բարի ադիսոցիալ։ Ահա։ در ارتباط با سه اضافه سه ما فکر ما نگاه ما این است که مسائل منطقه باید در درون منطقه حل بشه. من گفتم که որ տարածաշրջանի խնդիրները պետք է տարածաշրջանի ներսում լուծվեն. هر اتفاقی در منطقه بیفته، هر خدای نکرده جنگی بشه، درگیری بشه، تنش بشه، تبعات این تنش رو در واقع آثار منفی این تنش متوجه مردم منطقه هست. ցանկացած լարված իրավիճակ, ցանկացած պատերազմ, եթե տեղի ունենա տարածաշրջանում, դրա ազդեցությունը անդրադառնալու է եւ հետևանքները անդրադառնալու են տարածաշրջանում ապրող ժողովրդների վրա։ Բնավարին ما فکر می‌کنیم فرمت 3 به اضافه 3 فرمتی است که کشورهای منطقه رو به اضافه کشورهای درگیر رو دور هم جمع می‌کنه و در واقع یک ضمانتی برای صلح پایدار و دائمی در منطقه است. Ուստի եթե ասում ենք 3 գումարած 3, դա տարածաշրջանի երկրների եւ այն երկրների, որոնք իրար հետ ունեն հակամարտություն, այդ շրջանակում ընդգրկում է, որի շնորհիվ մենք պետք է հասնենք հարատև խաղաղության։ Դա հա مسائل سیاسی نیست, حمل و نقل هست, اقتصاد هست, تجارت هست, رفت و آمدهای مردمی هست و این یک پکیج هست. Սա պետք է դիտարկել մի փաթեթի շրջանակում, միայն քաղաքական կողմը չպետք է դիտարկել, այդտեղ նաև ներառված են առևտրի հարցեր, տնտեսական հարցեր, ուրեմն ժողովուրդ այդ տարածաշրջանում ապրող ժողովրդների ուրեմն փոխադարձ այցելությունների հարցը։ Thank you very much. Thank you.